2007-ին։ Հա, հա։ Մեր մարզում։ Ես պարզ պետք է ամեն ինչ պարզ ասում եմ։ Բառացի, փաստացի։ Հետո հաջորդ օրը ես եկել եմ Երևան հրապարակ, գալիս է երևի չգիտեմ, այդ ունի ազգային ժողով, այդ որ տեսա այդ ամբողը, այդ ամբողջ որ այդքան ժողովուրդ հավաքվել է։ Ու էդի ասել է իջնեք մի հատ, իջանք ոնց որ չգիտեմ երկնքից մարդ իջնել, ժողովուրդն արի մեզի փրկի։ Ես էլ ճամփա բացին տարան հանին բեմ։ Եվ ես դեմի, բնականաբար, դեմի նախորդ իշխանության, ես Վազգենի խփելուց հետո իրանց հետ շատ լուրջ բաներ եմ ունեցել, խնդիրներ, պրոբլեմներ։ Ես դեմ էի, որ իրանք գին իշխանության նորից, որովհետև ես արդեն պատկերացնում էի, այս երկիրը ապագա չի ունենա, եթե իրանք նորից մնան։